Երկու հուշ ունիմ այս բանաստեղծության հետ կապված կամ ոդանավորին հետ կապված։ Նախ եւ առաջ առաջին ոդանավորն էր, որ հայերենով կոտ սորված եմ կամ անկիր սենք սորված եմ։ Անալ 4-րդ դասարան էինք եւ մեր հայերենի ուսուցչուհին Դիգին Քոչումյանը մեզ շատ լավ դասավանդեր, խիստ էր։ Ունեի ընկերմա, ընկերս Վարդանը, և ես շատ բան էինք կիչում ասանք, անգետրոնացած էինք կարգմա բահերու ընտացքին, և ճարբիգություներ գմտած էինք, խոսեինք, մեզի ասած էր Դիգին Քոչումյանը, կեզ բիտ տանեմ աս աշխարը, կեզ ալ անտեղ բիտ նստեցնեմ, որ իրա հետ չի խոսի, այսպես հուշ ունիմ աս 4-րդ դասարանի ժամանակին, ինչ որ է այս բանաստեղծությունը, բայց մնաց եւ հարուստ բանաստեղծություն մնե գրողը արշավիր ինքը կեդաշենցի ասի չէի գիտեր նոր սորվեցա նոր այսինք բրբդեցի կեդաշենցի եւ հետաքրքրական 1910-ի ծնունդ է եւ ունի շատ հետաքրքրական գործեր լավ քանք բժիշկ ակրավին շատ գարջ ոդանավոր մնե գեղեցիկ ոդանավոր մնե եւ փոխաբերական խոր իմաստ ունի եւ գուզեմ այսօրվան ներգայացումը այս լա մեկ վարյան ուրեմն բժիշկ ակրավը կաչաղանը նսավ բժիշկ ակրավին եգուր ճարմր է իմ վերկն ցավին լույսը աչկերու շատ է նվազեր ճիշտ պատճառը ինչ է չեմ կնարսել Ղա մերդղա կուցախ աչքին մեջ մազ մնե ինգեր այդ փարակ մազն է քեզ լույս է զրգեր հանդարտ կեցիր տուն գահանե միսկույն միայն կխնդրեմ քիչ աղաղակե իսկ կարևորը աչքը փաց վահե սամ ակրավը եւ գդուցը գեր խեղճ կաչաղագին աչքի մեջ խրեց փիպը հանելով մեկ կոմ շվրդեց հիվանդը ջճաց Վայ տուն անաստված մազի փոխարեն աչքս հանեցիր ակրավը գորած մազնալ գահանեմ քիչ մտիմացիր